Ձեզ կարել են արսկալ, մենք Արգան Հակոբյանն ենք փնտրում, կասկածներ ունենք, որ ինքը ձեր տանն է։ Ես նման անունով մարդ չեմ ճանաչում, ու հիմա իմ տանը մարդ չկա։ Ամեն դեպքում մենք ներս կանք համոզվելու համար։ Արգանը մարդ սպանելու կասկածանքով փնտրվում է, ձեր համար է վատ կլինի, եթե պարզվի դուք ստում եք։ Չհասկացա։ Ես էլ նորից եմ կրկնում, Արգան Հակոբյանը փնտրվում է սպանության կասկածանքով։ Ես այդ ամեն ինչը շատ լավ հասկանում եմ, բայց դուք իրավունք չունեք, երբ ցանկանաք ակիմ դուրը թակեք ու ինչ-որ մարդու փնտրեք։ Դուք կարող եք մտածում եք, թե ես տանը թմրանյութ եմ պահում կամ ահաբեկի չեմ։ Չեմ հասկանում, դուք երբ ուսենակ ես պետք է գամ ու դուրը բացեմ ձեր համար, որ ժամին է լինի։ Իհարկե, չէ։ Դե ուրեմն դուք եկեք իմ տուն իրավունքով և թղթով, որ այդ ժամանակ ես թույլ տամ, որ ներս գաք։ Հակառակ դեպքում ես կզանգահարեմ համապատասխան վայր ու կասեմ, որ առանց իմ համաձայնության դուք ներխուժել եք իմ տուն, ու ինչ-որ մարդու եք փնտրում, որին ես ընդհանրապես չեմ ճանաչում։ Արգամի մեքենան ձեր մուտքի մոտ կանգնած է։ Մեր շենքում կա 45 բնակարան։ Հիմա ձեր համար դժվար է, որ թողնեք մենք համոզվենք գնանք։ Ես 12 տարի աշխատել եմ համակարգում, ու այն օրվանից, երբ իմ երեխեքն ու ամուսինը վրա երթի ենթարկվեցին, վարորդին չհայտնաբերեցին, թե ով ա եղել, ես համակարգից դուրս եկա։ Հիմա կրկնում եմ նորից, առանց իրավունքի ու թղթի ես թույլ չեմ տա, որպեսզի իմ տուն ներս գաք։ Բոլոր մուտքերի մոտ պետք է մարդ մնա, մինչև ես հրամանը բերեմ։ Քո գնալու ժամանակն է։ Զանգի հորդ։ Խոսա, ինչի ոչ մի բան չես ասում, ասա, խոսա! Զանգել եմ, չի պատասխանում, անիմաստ զանգելը։ Նարգան Մուքերին, ինձ ծնված օրվանից զրկել են մորիցս, խլել են մորս, հիմա էլ Արգանը մտածեց, որ հերեսել է շատ ինձ։ Ես օրս հետ թշնամությունը յանում, բայց ինքը ինձ շատ էր սիրում, ես էլ իրան, ու ինքը գիտեր դրա մասին։ Ինք ինձ ձերքերի վրա է մեծացրը, ձերքերի, դու այդ չես ասկանա, դու չես ասկանա, թե ինչ անշանակում հերդ կեզ ձերների վրա մեծացնի, մորդ նման ձերների վրա մեծացնի, դու այդ հաստատ չես ասկանա։ Հավատա հասկանում եմ։ Չես ասկանա, որովհետև կեզ քո հերը չի մեծացրը։ Դու չգիտես իմ կյանքը։ Կգա մի ժամանակ, ու դու կհիշես ասացներս։ Արդեն ծակում ես։ Ես հորս հետ ապրում էի, թե լավ թե վատ օրերին, նույնիսկ այն օրերին, երբ որ քիչ էի տենում, գալիս էր տոպրակը ձեռքին ուտելիքներով, նույնիսկ այն օրերին ենք ապրել, երբ որ արդեն փող ուներ, ու բոլոր ցանկություններս կատարում էր հենց նույն րոպեին։ Տարիներ անցնում,
Մեծանում ես։ Գիտես, որ մերդ մահացածը, ու քեզ տանում են կանգնացնում են մահացող մոր գլխի վերև ու ստիպում են քեզ ևս մեկ անգամ վերապրել մոր մահը։ Ու ես դրանից հետո սկսեցի հատել հորս։ Դու դա չես հասկանա։ Հավատա ինձնից, լավ քեզ ոչ մեկ չի հասկանա։ Չէ, ես պիտի քեզ սպանեի, բայց ես հիմա դա չեմ անի, որովհետև Արգամ ինչքան էլ անասուն լինի, երկու հոգու մահ իրա վրա կազդի, իրա բնազդը հետ կգնա ու զգացմունքներ կունենա։ Էդի մեկը դու ես, մեկը Քերին, բայց ես հիմա քեզ չեմ սպանի։ Չէ, ես էդ հաստատ չեմ անի հիմա, հերս քեզ շատ էր սիրում ու քո համար ամեն ինչի պատրաստ էր, ամեն ինչի։ Արգամն ա արել, ինքն ա արել։ Չես հավատում։ Չէ, ինքն ա արել, Միկ։ Ինչի համար։ Վար խանգարի։ Ես բացեցի ու ինձ թված, որ դու ես կանչել, որ ինձ տանեն։ Ինչի տենց բան արեցիր, հետ քեզ համար շատ վատ կլինի։ Իմ մասին մի մտածի, ավել լավա դու որոշի, թե ինչ պետք անես։ Ես ավոնց է լինի հետ կգան։ Դու ավել լավա շուտ որոշես անելիքդ, թե չէ ես էլ քո հետ միասին ստեղից ձեռնաշղթաներով դուրս կգամ։ Ես չեմ ուզում քեզ ոստիկաններին հանձնեմ։ Կարող էիր ասել, ստեղ եմ ու վերջ։ Ես չեմ քո դատավորը, ու ես սովորել եմ ոչ մեկին չդատել, անկախ ամեն ինչից։ Յուրաքանչյուր մարդ ինքն է իր դատավորը, դու արդեն քեզ դատապարտել ես, դու քո հորն ես սպանել, ու դրանից ավել մեծ պատիժ դու չես է կարա ստանաս։ Ինչ պատիժել քո համար որոշեն, այդ քիչ ա լինելու քո համար։ Դու ես ամենամեծ դատավորը քո համար։ Անկախ ամեն ինչից, որ դու բարեգործություն ես արել ու երեխո կյանքն ես փրկել, ես երբեք դա չեմ մոռանա։ Ես շնորհակալ եմ քեզ։ Դու միակ մարդն ես, ով ինձ… Խնդրում եմ քեզ ոչ մի բան մի ասեմ։ Ես չգիտեմ ինձ ինչքան ամնացել ապրելու, բայց ես քեզ հաստատ չեմ մոռանա։ Եթե ես շուտ հանդիպած լինեի քեզ հնարավորա, որ ամեն ինչ ուրիշ կերպ գնար, բայց դու ճիշտ ես,
Ամեն մեկը սենք մեր դատավարը, ամեն մեկ սենք ընտրում մեր անելիքը, մեր կյանքի ընթացքը, մեր պատիժն էլ հետը։ Դու ավելի լավ ժամանակ չկորցնես, շենքից դուրս արի կամ նկուղ գնա, ես չեմ ուզում, որ քեզ բռնեն։ Ճիշտ է, դու շատ մեղքեր ես կործել, բայց հավատա, որ իմ աղոթքը քեզ հետ է, ես կաղոտ եմ քո համար, ու ենելի խումոր օրհնանքն էլ քեզ հետ է, ընդրում եմ քեզ գնամ։ Եկար, պետք է սպասեիր, ես հիվանդանոցում կմնայի, նորություն լիներ կզանգեի։ Դու ինձ ձանից լավ գիտես, որ կարող է չլուսացնի, կարող ես վերջին գիշերը լինի։ Ինչ անեմ, նստեմ տունը սպասեմ, որ ինչին սպասեմ, Ռոմ։ Երբ որ հիվանդանոցից է։ Խոսա, Ռոմ։ Հալո։ Վահան, ուր ես? Վահան, արդեն գիշերա, ես դու մինչև հիմա չկաս, մտքովս ինչ ասես չանցավ։ Գնանք երևի։ Հա։ Նրա համար ես ես կամ արդավակել։ Հա, բա ինչ անեի։ Ինչ արա, Վահան։ Մուրադին են գտել, հիվանդանոցում է, վիճակը շատ ծանր է, հույս չեն տալիս։ Երկար ժամանակ այդ վիճակում մնացել, եթե շուտ գտած լինեին, հիմա ամեն ինչ նորմալ կլիներ, մինչև առավոտ չի ապրի, հույս չեն տալիս։ Ինչով կարանք մենք օգնենք։ Ոչ մի բան։ Մենք մի քիչ էլ մնանք, երևի եւ այն պետք կլինենք։ Հա, ճիշտ կլինի, մի քիչ էլ մնացեք։ Ես երևի դուրս գամ, չեմ կարողանում երկար մնալ։ Ոնց ես եվ է։ Ինչ մարել։ Եթե կեզ պետք չեն գնանք։ Ինչ ես արել եվ է։ Հասկանում ես։ Ինչ կապ ունես դրա հետ։ Եթե ես էտ նկարում ինքիտ շուտ ծույց տա, իրանց ինձ թվումա հիմա ամեն ինչ ուրիս ձև կլիներ։ Հասկանում ես, հիմա կարող ամեն ինչ ուրիս ձև լիներ։ Իսկ հիմա մորադը մահանում։ Ես քեզ ինչքան եմ ասել, ինչքան եմ խնդրել ու բացատրել։ Անիմաստ է, Միլդեն, մենք լավ կանենք, գնանք։ Ինչ, Ռոմ, ինչ են ասում։ Պատև,
Ես խնդրում եմ մենակ, որ հանգիստ մնաս։ Ես հանգիստ եմ, ասա։ Ես քեզ խնդրում եմ, հանգիստ ինձ լսի։ Ռոմ, խոսա, ես ավելի եմ լարվում։ Հասկանում եմ ինչ որ բան ասել են, ի՞նչ։ Ես գիտեի, ես ոչ մի բան չի նշանակում, կամ նշանակում, կամ չգիտեմ, չգիտեմ, չգիտեմ ոնց ասեմ։ Էրջ։ Աչքերը բացելա։ Ես քեզ խնդրում եմ հանգիստ, խնդրում եմ, ես վիճակիդ մասին հիշի անընդհատ։ Եթե ստեղ չլինեիր, եթե կողքից չլինեիր, հաստատ քեզ բան չէի ասելու, կգնայի, կճշտեի, հաստատ կիմանայի, նոր հիմա չգիտենք։ Տաթև, ես չեմ ուզում դու անընդհատ ցնցումներ ապրես, որովհետև դեռ չգիտենք ինչ ա լինելու։ Մենք արդեն դուրս ենք գալիս։ Ես առավոտը կգամ էլի, մենք հիմա գնանք։ Հառամ, լուրջ, գալիս եմ։ Ինչ հեղեմ բանդարոս։ Գնում եմ մի բանդարոս։ Ես գնում եմ, Միլան, դու չգիտեմ ոնց։ Ես կմնամ։ Չեմ կարա։ Մարկ, դու հիմա միակ մարդն ես, ում հետ ես ուզում եմ խոսամ, ում հետ ուզում եմ մնամ, խնդրում եմ մի գնամ։ Չեմ կարա, Եվա։ Հա, Մարկ, ես հասկանում եմ, որ ես սխալներ եմ արել ու շատ վատ եմ վարվել քո հետ, բայց հիմա… Իմ հետ։ Դու քո հետ ես վատ վարվել, ու լիքը էլի մարդկանց։ Գիտեմ, ու… Իմ արած սխալների համար էլ հիմա ուրատը… Եվա, ես գնում եմ, ոչ մի բան ինձ մի ասա, ես չեմ ուզում է թեմաների խառնվեմ, հերիքա, աստվաստա այդ տղեն ոտքի կանգնի, թե չէ չգիտեմ, թե դու ոնց ես ապրելու։ Մարկ, հիմա ես լրիվ անկեղծ եմ քո հետ, ես քեզ մի գրամ չեմ խաբում։ Ես չեմ մնալու, Եվա։ Մարկ, գիտեմ, դու էիր, չէ ասում, որ քո սերը այնքան շատ է, որ ինձ ու քեզ կհերիքի։ Ես ընթացքում քեզ կսիրեմ, դու էիր, չէ ասում, որ ես քո կողքը լրիվ ուրիշ մարդ կդառնամ։ Մարկ, դու ասում էիր… Ասում էի, բայց դու չէիր լսում, ես քեզ 100 անգամ հնարավորություն եմ տվել, ինքնասիրություն, ամեն ինչ մոռացել եմ, էլի եկել եմ, ամենադժվար պահերին կողքդ եմ եղել, ասել եմ, քեզ ճիշտ ես ասում, շատ եմ ասել։ Ես հենց նոր ես ամեն ինչից հետո հասկացա, ես ցնցումից հետո, ես շոկից հետո հասկացա, որ ես քեզ չեմ ուզում կորցնեմ։ Մարկ, նայի հիմա ինձ, ես չեմ խափում, ես հիմա լրիվ անկեղծ եմ։ Առաջին անգամ է, որ չես խափում, Եվա, բայց ուշը, շատ ուշը, ես առաջվա նման ինչ-որ քեզ ասել եմ, ոչ մի բան չեմ զգում։ Կներես, ես չեմ պատրաստվում քո մոտ այնքան մնամ, մինչև որ դու ինձ սիրես, ես գնում եմ, Եվա։ Ոչ մի բան չխոսաս։ Նորություն կարո։ Չէ, բժիշկին ենք սպասում։ Հասկաց։ Բարի ձեզ։ Ոնց ա բժիշկ։ Ես ինքս չեմ հավատում, որ սեզ բան հնարավոր ա։ Ես հերթապա չէ, ինձ զանգել կանչել են տնից։ Այսինքն գիտակցության է եկել։ Հա, գիտակցությունը տեղնա։
Մերսի բժիշկ ջան։ Սկզբում աչքերն է բացել, հետո շարժվել է, փորձել է վեր կենալ, բայց հիմա հանգիստ է։ Կարամ գնամ մատը։ Կարճ ժամանակով կարող եմ թույլ տալ, բայց ուզում եմ մի բան հստակ հասկանաք, չեմ ուզում հետո ստացվի, որ խաբել եմ, ճիշտ է աչքերը բացել է, մի երկու բառ խոսել է, բայց վիճակը մնում է ծանր։ Այսինքն նորմալ է, չէ՞, ոմանիչ բժիշկ, լավ է, չէ՞ լինելու։ Չէի ուզենա ենթադրություններ անել։ Բայց այն ժամանակ ասում էիք, որ ինքը անգամ կոմայից դուրս չի գա, հիմա դուրս է եկել ու խոսացել է, չէ՞։ Իհարկե ես ուրախ եմ, որ սխալվել եմ, բայց վիճակը ծանր է։ Խնդրում եմ, ես ուզում եմ իր մոտ մտնեմ։ Երկու րոպե։ Համաձայն եմ։ Երբ որ աչքերը բացել է, Տաթևա կանչել, անընդհատ Տաթևա կանչել ու ոչ մի բան չի ասել։ Ես մտածում եմ, որ երկու րոպե ձեր շրջումը կարող է դրական առադառնալ, բայց խնդրում եմ չլացեք ու չեմ ուզում, որ լացեք։ Խոստանում եմ։ Ուղղակի զրուցեք հետը, եթե տեսնի փորձի խոսել, ուղղակի զուսպեղեք։ Մենք մի քայլ առաջ ենք գնացել ու չեմ ուզում, որ հետո վատ բան ստացվի։ Սկում էիր էլի։ Գիտեմ, որ դու ինձ հիմա լսում ես, բայց խնդրում եմ ոչ մի բան մի ասա։ Ես քեզ այնքան բան ունեմ ասել, գիտեմ դու էլ ինձ, այնքան բան եմ ուզում պատմել։ Որ մեր կյանքում էլ չի լինելու բաժանում, երբեք, չի լինելու ցավ, վրեժ, հիշում ես դու մի անգամ ասեցիր, որ երբ կծնվի մեր երեխեն, դու կհամարես, որ կյանքը էլ բարդ կչի քեզ, որ երբ կծնվի քո հոնանը, դու հետ կստանաս այն, ինչ քեզանից վերցրել են։ Մուրադ, Աստված մեզ ներել է ու պարգևել է այն, ինչ կփոխի մեր կյանքը, կփոխի ինձ։ Մենակ դու շուտ առողջացի ու վերկացես մահճակալից, ես քեզ սպասում եմ ամեն օր, ես քեզ սիրում եմ շատ, անսահման, անասելի։ Իմացի, որ ես ամեն վայրկյան քո հետ եմ, անգամ եթե ստեղ չեմ, քո հետ եմ, ես լինելու եմ քո կողքը մինչև դու չջղայնանաս, հասես գնատուն հանգստացի, որ հետո էլի գամ քո մոտ։ Ես սպասելու եմ քեզ, սպասելու եմ, որ կանչես ինձ, նենց ոնց որ սպասել եմ, որ դու գաս ու դու եկար։ Ես հիմա գնամ,
կգնամ և կսպասեմ մինչև ինձ զանգեն ասեն, Մուրադը քեզ կանչում է։ Սիրում եմ քեզ։ Հասակ, ես եմի պետք եմ տատերին հիվանդանություն։ Մուրադը կոմայց դուսայք է, գնամ տենամ ինչ է լինելու։ Արգամին պետք է գտնել։ Ես ամեն օրը սպասում եմ, որ կհայտնվի։ Արա դու Ֆելիքսին կդի։ Մեկը մյուսին չի խանգարում։ Ես վախենում եմ, որ Արգամը նորից մի բան անի, Ֆրոնս։ Ես ոտքով գլխով մտել եմ այս պատմության մեջ ու Արգամի ամեն մի արածի համար պատասխանատվություն եմ զգում։ Արա լսի ինչ եմ ասում, էի։ Մի ժամով գնում եմ հիվանդանոց գամ։ Իմ պլաններում ոչ մի բան չի փոխվում։ Ես ապանա պետք է հիվանդանոց գնամ։ Ալո։ Սխալողությամբ ես գնում։ Արա, որդ ես տեղը տասելը։ Բա դե ասում եմ էլի, սխալողությամբ ես գնում։ Արա, որդ է լրնե, չէ, ես քեզ գտնելու եմ, չես կարա ինձ թաքնվես դու։ Ես չեմ թաքնվում, հետևից եմ գալիս եմ։ Ա, հիմա կողքովը դանցնում եմ, հետևից ես արի։ Լավ ես, մնում ես, նայ, չեմ ստիպում, չեմ պարտադրում, բայց եթե կուզես, կգնանք տուն, հետո էլի կգանք։ Ես պապային եմ սպասում, զանգեց ասեց, որ գալիս է։ Լավ։ Մեկ էլ բժիշկ ասեց, որ մի քիչ հետո կթողնի, էլի մտնեմ Մուրադի մոտ։ Հավատս չի գալիս, չգիտեմ ինչ ասեմ։ Ռոմ։ Ես քեզ տերում եմ, գալիս եմ հետևիցդ։ Դու ոչ մի տեղ չգնաս։ Ինչ, Արգամ։ Դու ոչ մի բան չանես ու ոչ մի տեղ չգնաս, լսում ես ինչ եմ ասում։ Ես կնստեմ, ինչ որ պետք է ես կանեմ, ոչ մի տեղ չգնաս, լսում ես ինձ, քերի։ Լսիդ, դու գնաք ու գործին, հա։ Դու ոչ մի բանդ էլ գործ չունես։ Ասում եմ, ոչ մի տեղ չգնաս, ես եմ արել, ես եմ պատասխանատու։ Դու գործ չունես, լսում ես ինչ եմ ասում, ոչ մի տեղ չգնաս։ Հերի! Ես էլ եմ քեզ հետ գալի։ Լավ, Էլինան Ժիրոյի մոտ կմնա, միջև գնանք կանք։ Ես էլ չեմ համբերում, պետք է արագացնենք։ Ահա, հեսա դուրս կգանք, պայուսակս էլ վերցնեմ ու գնանք։ Երևի Էլինանը։ Բարև։ Բարև։ Ես պետք է գնամ, չգիտեմ գիտես թե չէ։ Գիտեմ։ Ժիրոն վերևում է։ Երկու րոպե ժամանակ ունես, Լուս։ Չէ, պետք է գնամ։ Լուս, շատ կարևոր բան կա խոսալու։ Երկու րոպե կտևա։ Ես քեզ բան չունեմ ասելու,
Երկար բարակ բացատրելու բան էլ չունեմ ու ցանկություն էլ չունեմ քեզ լսելու։ Ես եթե խնդիր ունես, հարցեր ունես, իմ հետ լուծի։ Ոչ Տաթևն է մեղավոր, ոչ է Մուրադը։ Ես քեզ ինչ եի արե։ Հրա քեզ թվում է մի ոտքերից պետքա դողա, հա։ Արա ինչ որ անում ես, դու չարացիր, ես եմ անելու։ Էլ եմ ասում, ես քեզ լսելու ցանկություն չունեմ։ Դու հենց հիմա հենց ստե պտի մերնես։ Ես Արգամին պտի սպանի, բայց չեմ սպանի։ Դաժը չեմ թողելու, որ դու աղոթես, որովհետև եթե բոլոր մեղքերիդ համար աղոթես, երկար ժամանակ կտևի։ Ես այդքան ժամանակ չունեմ, մութը կնգնի։ Հորս մահը քո սերին է, Արգամ ինչ անում է համարի, որ դու ես անում, դու! Դու գիտես, որ ես ճիշտ եմ, դրա համար էլ ձեն չես անում, դու գիտես, Ֆրունզ, որ ես ճիշտ եմ! Ես Արգամին էլ եմ ասում, չեմ սպանի, քեզ եմ սպանելու, որովհետև Արգամ աստված չունի, Արգամի աստվածը դու ես, եթե ես քեզ սպանեմ, Արգամ իրա արմունքներն է կրծելու, էդ իրա համար մեծ մահը, մեծ ցավալնելու։ Դրա համար ես քեզ կսպանեմ։ Ուզում ես իմանաս, ինչի համար եմ արել։ Մուրադ իմ թշնամին չէր, հակառակը, իմ դաշնակիցը պիտի լիներ քո դեմ, բայց չստացվեց։ Հա, ես ուզում էի, որ մի քոն էլ նստեր, ու էլ ինչ որ բան սխալ գնաց։ Մուրադը մեռավ ու արդեն ուշ էր։ Մուրադը ողջ է։ Ուրեմն համարենք հրաշք ա եղե, ու այդ հրաշքի մատաղը դու կլինես։ Ատենց լավ նորություն ասեցիր, բա մատաղ չանենք։